107 պատգամավորներից նախագահի ընտրության երկրորդ փուլի քվեարկությանը մասնակցել են 71-ը, կողմ 71, դեմ 0։ Ազնվորեն, ուզում նարից է ինձ համար, շնորհակալություն վստահության համար, Հայաստանը նոր նախագահ ունի 62-ամյա Վահագն Խաչատրյանը։ Իշխանությանը միայն արտահերտ ընտրությունների երկրորդ փուլով հաջողվեց ընտրել իրիսկ առաջադրած թեկնածուին։ Դահլիճում ինչպես երեք այսօր էլ միայն իշխանական պատգամավորներն էին, ընդդիմադիր երկու խմբակցությունները բոյկոտում էին նախագահի ընտրության թե քննարկումը, թե քվեարկությունը։ Ինչպես պարզվեց ընտրության արդյունքներից, բացի իշխանությունից քաղաքացիական պայմանագրի թեկնածուի օգտին քվեարկել է նաև որևէ խմբակցությունում չընդգրկված վերջերս պատիվ ունեմից դուրս եկած Իշխան Զաքարյանը։ Մինչև քվեարկությունը ամփոփիչ ելույթում կառավարող թիմի անդամ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի պաշտոնը զբաղեցնող Վահագն Խաչատրյանը տարբեր ձևերով վստահեցնում էր հրապարակային բանավեճ հակասությունները իր կողմից բացառված են։ Ինչին ոչ մեկ անգամ ենք ականատես եղել Արմեն Սարգսյանի օրոք կառավարության ազգային ժողովի հետ։ Պետք է մեկը մի շենքում նստի, մեկը այստեղ, մեկը երրորդ տեղ, ու սկսեն իրար հետ կռվել ու դա համարեն նորմալ պետական կառավարում։ Ես համարում եմ դա աննորմալ երևույթ։ Եվ չի անթույլատրելի նույնիսկ երևույթ, այն ինչ որ տեղի ունենում ներքին խոհանոցում, չեմ կարծում, որ պարտադիր է, որ հանրությունը դրա մասին իմանար։ Ընդհանրապես իշխանության հասցեին գովեստի խոսքերի հավաստիացումների հարցում Խաչատրյանը առատախոս էր։ Քաղաքացիական պայմանագրից Վլադիմիր Վարդանյանն ուղիղ պատասխան էր ակնկալում Վահագն Խաչատրյանից։ Բացասական կոնտեքստով հիշելով Արմեն Սարգսյանին, ով օրինակ հրաժարվեց ստորագրել Արտակ Դավթյանին գլխավոր շտաբի պետ նշանակելու վարչապետի հրամանագրի նախագիծը։ Ազգային ժողովը կամ այլ սուբյեկտները չէին հասկանում ինչ անել եւ այդ անգործությունը դիտարկել որպես վերջնական կամքի դրսևորում, թե ոչ։ Ես ուզում եմ հասկանամ, արդյոք նախատեսում եք ձեր գործունեության ընթացքում կիրառել այն այդ ակտիվ անգործությունը, այսինքն հայտարարեք, որ չեք անելու։ Այդ տիպի անգործունեությունը ինձ համար ուղղակի անընդունելի է։ Համոզված եղեք, ես ոչ ակտիվ, ոչ ակտիվ անգործության չեմ մատնվելու։ Ընդհակառակը համոզված եմ, որ մեր մոտ միասին ստացվելու շատ բուրուն ստեղծագործ աշխատանք։ Խաչատրյանը կիսում է նաև Նիկոլ Փաշինյանի գնահատականը, որ նախագահը պետք է ներդաշնակ աշխատի կառավարության եւ ազգային ժողովի մեծամասնության հետ, թե երեք խոսեց դրա մասին, թե այսօր։ Գտնում եմ, որ եւ ազգային ժողովի, եւ կառավարության, եւ նախագահական ինստիտուտի համատեղ հենց ներդաշնակ աշխատանքը հնարավորություն են տալու մեր երկրի զարգացման հարատեվությունը ապահովել։ Նախագահի պաշտոնից հունվարի 23-ին անակնկալ հրաժարական տված Արմեն Սարգսյանը նաև իր սահմանափակ լիազորություններն էր պատճառ բերել։ Վահագն Խաչատրյանը մի քանի անգամ պնդեց, կռիվ չունի սահմանադրական լիազորությունների հետ, կարծում է, դրանք բավարար են նախագահի ինստիտուտի կայացման համար։ Նաև դուք խոսեցիք երեք ձեր ելույթներում, ձեր հարցադրումներով, համոզված եղեք, որ մի ամբողջական գործառույթների փաթեթ է ստացվում, որ եւ պարտավոր է Հայաստանի Հանրապետության նախագահ այդ գործառույթները իրականացներ։ Թեև ընտրությունների առաջին փուլը 3 էր, բայց արդյունքները միայն այսօր հրապարակվեցին։ Պաճառը թերևս թեկնածուի չընտրվելն էր։ Իշխանության ձայները միայն երկրորդ փուլով նախագահ ընտրելուն էին բավարարում։ Չընտրվելու մասին հայտարարությունից անմիջապես հետո սկսվեց երկրորդ փուլի քննարկումը, որը քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանն էլ չթաքցրեց, ֆորմալ էր։ 3 ես արդեն ձեզ եւ մեր հանրությանը ներկայացրել եմ պարոն Խաչատուրյանի ֆորմալ կենսագրությունը եւ կարծում եմ, որ դա արդեն իսկ բավարար է։ Այս ֆորմալ ընթացակարգը պահելու համար պարզապես պիտի մոտենայի ամբիոնին։ Խաչատրյանը խոստացել է լինել բոլորի նախագահը։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցությունից Արամ Վարդևանյանը չի պատկերացնում համատեղ աշխատանքը։ Չնայած նախագահն ընտրված է, բայց իշխանություն ընդդիմություն բանավեճը չի մարում։ Ընդդիմությունը նաև այս երկու օրերի խոսքն ու գործը մատնացույց անելով հայտարարում է, Վահագն Խաչատրյանին իշխանությունն է ընտրել, ուստի նա միայն քաղաքացիական պայմանագրի նախագահն է։ Իշխանությունը հակադարձում է Խաչատրյանը լեգիտիմության խնդիր չունի, որովհետև նրան ընտրել է ժողովրդի մեծամասնության քվեն ստացած ուժը։ Նույնիսկ այս մի քանի օրվա համար անձը արձակուրդ չի մեկնում, որ գոնե թվացյալ լինի իրավիճակ, որ անկախ է, քաղաքական թիմի ներկայացուցիչ չէ։ Երեք ներկայանում է որպես հանրապետության նախագահի թեկնածուով պետք է գործի անկախ, վեր լինի գործադիրից, օրենսդիրից, մյուս իշխանությունից, մի խոսքով, բայց գալիս է եւ հարց ու պատասխանին է մասնակցում։ Եվ այդ ընտրությունը միանշանակ լեգիտիմ է
Եվ եթե ընդդիմությունը լեգիտիմության խնդիր ուներ բարձրաձայնելու, ապա նախ պիտի առաջադրեր թեկնածու, եւ երկրորդը պիտի մասնակցեր քննարկումների եւ հարցադրումներ աներ, այդ թվում մեր թեկնածուին, որովհետեւ ինքը 1/3 մանդատը ստացել է, բայց դրանից օգտագործումը միայն մի մուտքը, մի մուտքն է օգտը, եւ որտեղով ինքը կարա մտնի ասի դավաճան, հողատու ու գնա։ Նախագահն ընտրվում է 7 տարի ժամկետով, առջևում դեռ պաշտոնական արարողություն կա, Վահագն Խաչատրյանը պաշտոնը ստանձնելու է ազգային ժողովի հատուկ նիստում, որը արտահերթ ընտրության դեպքում գումարվում է հանրապետության նախագահի ընտրվելուց հետո 10-րդ օրը։ Հայաստանի 5-րդ նախագահը մասնագիտությամբ տնտեսագետ է, նրան ներկայացնելիս հայտարարվեց, ոսկե մեդալով է ավարտել դպրոցը։ Նիկոլ Փաշինյանի կաբինետում անցած տարվա օգոստոսից և մինչև այս պահը զբաղեցնում է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի պաշտոնը։ Տեր Պետրոսյանի նախագահության տարիներին եղել է Երևանի քաղաքապետ, ազգային ժողովի պատգամավոր, 2000-ականների սկզբից քաղաքացիական ու քաղաքական գործունեություն է ծավալել, լինելով նաև առաջին նախագահի ղեկավարած ՀԱԿ անդամ։ Պարզվում է, դաշնամուր նվագելուց բաց չէ։ Ընտրությունից հետո ճուշացավ վարչապետի շնորհավորական ուղերձը։ Պաշտոնը ստանձնում եք Հայաստանի ապագայի համար կարևոր ժամանակահատվածում, երբ գտնվում ենք տարածաշրջանային և միջազգային մարտահրավերների բարձ շրջանում, գրել է Փաշինյանը։ Շնորհավորել է նաև Ռուսաստանի նախագահը։ Պուտինը վստահություն է հայտնել, որ Հայաստանի նորընտիր նախագահի գործունեությունը կնպաստի ռուս-հայկական դաշնակցային հարաբերությունների զարգացմանը և եվրասիական փոխշահավետ ինտեգրացիոն գործընթացների առաջխաղացմանը։